Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Շնորհակալություն Մեծարգո պարոն վարչապետ, մշտապես հսկողության տակ եմ, յուրաքանչյուր շաբաթ, չասեմ ամեն օր ասեմ, որ ամեն օր այցելություններ կան, թե իմ կողմից, թե տեղակալի ու իմ կողմից ստեղծված հանձնաժողովի, սակայն դպրոցաշինությունից դժգոհ եմ շատ, աշխատանքների թե որակից, թե տեմպից. Իսկ Կապսի դպրոցով ասեմ, որ գույքը տեղում է արդեն. Ինչն է տեղում? Կապսի դպրոցի գույքը տեղում է արդեն. Բա որտեղ եք պահում? Դպրոցում է, դպրոցում է. Զուգահեռ շինարարություն է լանում. Այո, այո, ես մարդ եմ ուղարկել, նյութական պատասխանատվություն եմ տրել տնօրենի վրա. Այդ գույքը կարողանալու ենք նորմալ պահպանել, մինչև շինարարությունն ավարտվի? Այո, պահպանվում է, պարոն վարչապետ. Իսկ բացի նրանից, ինչ մենք տեսել ենք, ուրիշ ինչ նոր առիթ կա դժգոհության? Շինարարությունների տեմպից և որակից. Նաև Կապսի դպրոցի պատուհաններն են շատ անվորակ։ Բա ինչ եք արել? Առաջարկել ենք, որ տեղեկացրել ենք նաև պատվիրատուին, առաջարկում ենք, որ վերանայեն այդ պատուհանների հարցը։ Ո՞վ է պատվիրատուն։ Քաղաքաշինության կոմիտեն։ Նայել եք, անդրադարձել եք համեցին։ Ես ինքս չեմ հասցրել այցելել, բայց քանի որ մի քիչ ավելի ուշ էր ժամկետը դրված, բայց անպայման հաջորդ շաբաթ կայցել եմ Շիրակ, կփորձեմ ավելի հստակ հասկանամ խնդիրները։ Այդտեղ մենք համոզված ենք, որ մեր տեխնիկական առաջադրանքներով ճիշտ ենք նկարագրում են ինչ, որ մեզ պետք է։ Կառուցվածքի իմաստով, այո, պարոն վարչապետ, որտեղ անցյալ տարի զգալի աշխատանք ենք արել հենց դպրոցական շենքերի կառուցվածքը հասկանալու, թե մեզ քանի սենյակներ են պետք լաբորատորիաների համար և դասասենյակների համար, հաշվի առնելով նաև կրթական գործընթացի պահանջները։ Այդ իմաստով վերջին ճշգրտումը, որ իրականացրել ենք, վերաբերել է մարզադահլիճների չափերին, որտեղ նախ բոլոր մարզադահլիճները մեկ ստանդարտի բերելու խնդիր ունեինք, և երբ որ նոր է կառուցվում, դա հնարավոր է իրականացնել, վերակառուցման դեպքում է, որ շենքի կոնկրետ իրավիճակից կախված, հատկապես Երևանի դպրոցներում կհիշեք, որոշ դպրոցներ այցելել ենք, որ մարզադահլիճների չափերը այնպիսին են, ինչքան որ տարածքը հնարավորություն է տալիս, բայց վերջին մեր նախագծման հետ կապված ճշգրտումը եղել է մարզադահլիճների չափերը, որտեղ նաև պլանավորված են այդ տրիբունաների հատվածը, որը նաև մեր նախորդ քննարկումների ժամանակ խոսել էինք, որ հատկապես խոսքը վերաբերում է կրթահամալիրներին, որոնք պիտի գործեն նաև որպես համայնքային կենտրոն, այդտեղ լինի։ Տիկին Անդրեասյան, ներողություն եմ խնդրում, դուք մի քիչ մակրո մեծ մասշտաբի մասին եք ասում, բայց ես հիմա ուզում եմ պատուհանին անդրադառնամ, պատուհանին, ծորակին, ցնցուղին, հիմա գնանք, մենք համոզված ենք, որ չնայած ես համոզված եմ արդեն, որ մենք չենք կարողանում նկարագրել, որովհետև մենք այդ կարողությունները չունենք, որ մեզ այս պատուհանն ապետ, դե գնում ենք պատուհանը դրել, ձեր ուզածը պատուհան չի, հա պատուհանը, այս հա դրել ենք, պատուհան չի, հա պատուհանը, բայց արանքից փչումը կամ չգիտեմ, տեսքը այն չի, որակը այն չի, և այստեղ ամեն պրոբլեմները։ Իսկ կան արդյոք աշխարհում մասնագետներ, ովքեր կարող են ճշգրիտ նկարագրել այն ծորակը, որը մեզ պետք է։ Այո, կան այդ մասնագետները, բայց իրանց պետք է, ասենք, ամիս տալ, օրինակ, մի միլիոն և ավել դրամ աշխատավարձ։ Մինչև այս հարցը չլուծենք, սենց են գնել, համեցիք։ Պարոն վարչապետ, ինչ որ պարոն Մուրադյանը նշեց, մենք իհարկե գործնական մեր խնդրի մասին, եթե ամեն անգամ խոսում ենք խորհրդակցությունների տարբեր առիթներով, միայն Շիրակի մարզում չի, կան նաև Երևանում ավարտին մոտ դպրոցներ, որտեղ նույնիսկ մեկ կառույցում նույն կապալարոյի կողմից տեղադրված են եղել երկու տարբեր որակի պատուհաններ կամ դռներ։ Ոնց լուծել այդ խնդիրը, ցավոք ճիշտ եք ասում, տեխնիկական նկարագիրը մրցույթի պայմաններում առաջին հայացքից թվում է, որ պետք է երաշխավոր էր որակը, բայց հենց մետաղապլաստ է պատուհանը նաև, որ երևի շատերը կհամաձայնվեն, անգամ մեր անհատական շինարարությունների ժամանակ պետք է շատ բծախնդիր ձևով դրա որակին հետամուտ լինել, որ համապատասխան էր չափորոշիչներին, և գործընկերները, և քաղաքաշինության կոմիտեի, և
տարածքային զարգացման հիմնադրամի իհարկե տարբեր գաղափարներ ներկայացրել են քննարկման ընթացքում, մինչև մենք ես վերջին անգամ քննարկում էինք կարող է կենտրոնացնենք այդ տիպի գնումները, որ ստանդարտին են, չգնանք տարբեր դպրոցներում տարբեր բաներ տեսնենք, բայց դա էլ այլ հարակից հնարավոր բացասական հետևանքներ ունի։ Կենտրոնացումը նշանակում մեկ մրցույթով, մեկ մատակարարի հետ գործ կունենանք, դա կառաջացնի այն զգացողությունը, որ շուկայում արդեն արտադրողների կամ մատակարարների շրջանում մրցակցության բան ենք ստեղծում, դժվարություններ։ Հետևաբար լավ լուծում այս պահին դեռ չեն գտել, բայց այդ մասին մտածում ենք, այդպես բաց խնդիր է դա, պարոն վարչապետ, հեշտ լուծելի խնդիր չի, ինչ-որ մի բան, մի քայլ արել ենք, որ գնանք դեպի ստանդարտացման ուղղությամբ, երբեմն դեպքեր կան նույնիսկ, որ մեր պատվիրատուները կապալարների հետ աշխատանքի ժամանակ ստիպված են լինում, ասեն դու բեր 3 օրինակ ցույց տուր, մենք ասենք, թե դրանցից որը կարող ես որակի տեսանկյունից տեղադրել, որ հետո խնդիրներ չլինեն, բայց դա նշանակում է, որ մեր պատվիրատուները մտնեն ամեն մի դպրոցի շինարարության ընթացքի մեջ և փորձում են կապալարուի հետ միասին դեպք-դեպք համաձայնվել կամ չհամաձայնվել, սա էլ ինչ-որ տեղ վարչարական պրոբլեմներ առաջացնող հարց է։ Իմ կարծիքով այն աշխարհի այն հատվածը, որը մետաղապլաստի պատուհան երևույթը ստեղծել է, ինքը տեխնիկական պարամետրեր ա դրել, ասել է պլասմաս ու կողքը գրել է կոդ, դրել է փական ու կողքը դրել է կոդ։ Հիմա այդ մեր ամբողջ խնդիրն է նա, որ մենք մեր խոսակցական, մեր իմացած բառապաշարով ուզում ենք նկարագրենք տեխնիկական պարամետր, ուզում ենք նկարագրենք պատուհանը լավն է, թե լավը չի, ինչով լավը չի պատուհանը։ Հետո ավելին ասեմ, որ շատ սեղմենք, կգնան դատիկը տան, կասեն հեսա բերել ենք լավ պատուհանը, տեսեք պատուհանը բացվում է, փակվում է, միջդեռ մենք երբեք մենք պետք է մեր պրոբլեմը տեղը, որովհետև մենք ասում ենք, եկեք տեխնիկական առաջադրանք գրեք, գալիս են գրում, մի քիչ կսրեմ, բայց խորանանք տենց է, գալիս են գրում, լավ պատուհան, մեսրոպատար ոսկեղենիք հայերենով գրում են լավ պատուհան, մեզ պետք ու բոլորը կարդում են, մենք էլ ասում ենք ինչ լավ տեխնիկական առաջադրանք է, գրած է լավ պատուհան։ Պետք է մենք տեխնիկական առաջադրանքը գրենք ընդեղ, որ հազար ներողություն, բայց ոսկեղենիկ մեսրոպատար ոչ մի բառ չգրվի, գրվեն կոդեր, թվեր, որ մենք կարդանք չհասկանանք, բայց մասնագետը կարդա հասկանա, հետո տանենք տեսնենք, ես այն պատուհանն է, որ մենք ուզում էինք, թե այն պատուհանն է, որ այն պատուհանը չի, որ մենք ուզում ենք, բայց որպեսզի մենք սա անենք, մեզ պետք է մասնագետ, որ լեզուն գիտի, մեր մոտ այդ մասնագետները կամ չկան, կամ քիչ են, ստեղից է պրոբլեմը։ Ասենք, երբ որ մենք ասենք լավ պատուհան, մենք ստանալու ենք վատ պատուհան, դեպքերի 90%-ում, որովհետև տեխնիկական աշխարհը այս լեզուն չի հասկանում, տեխնիկական աշխարհը ունի իր լեզուն, իսկ մենք այդ լեզուն չգիտենք, ստեղ է ամբողջ պրոբլեմը։ Եվ էլ եմ ասում, եկեք խոստովանենք, եկեք արձանագրենք, մենք չգիտենք սա, լավ, չգիտենք, մենք հասկանանք ոնց սովորենք, գոռանք, ճվանք, մեզ կտրենք, չգիտեմ ինչ կտրուկ գործողություններ անենք, ես չի չլուծվելու, պետք է սովորել լեզուն, այն լեզուն, որ մենք չգիտենք։ Ասենք այդ նույնն է, որ հիմա ուզենանք այս համակարգիչը կառավարենք, դրա համար ինչ է պետք է իմանալ այն լեզուն, որով որ էս համակարգիչը հասկանում է։ Բայց էլ եմ ասում, ես բոլոր արձանագրումներով էլի քննարկել ենք, պետք է արձանագրենք պրոբլեմա, գնանք շարունակենք սովորել լուծել, բայց եկեք ես շատ կարևոր արձանագրում է, եկեք արձանագրենք, որ մենք չգիտենք, մենք դպրոց կառուցել չգիտենք, մենք սովորում ենք, զրոյից սովորում ենք։ Բայց սովորելու պլան էլ է պետք ունենալ, ոնց ենք սովորելու, այսինքն էդ էլ է մի բան, որ իհարկե փորձը միշտ էլ ամենակարևոր բանն է, բայց գնալ փորձ առանց ֆունդամենտալ գիտելիքներ ունենալու, էդ էլ էլի բան է, տնայնագործություն է ստացվում, ինքնա ուսուցում է ստացվում, որը կարա հաջողություն բերի, բայց դա համակարգ չի։
Շատ լավ, լրել ինչ դիտարկումներ կան Աստված հետ կապված։ Դե ես ամսաթվերով կգնանք, տեսնենք կյանքը ինչ փորձություններ ամեն համար պատրաստ է։